ամեն դեպքում այնպեսի համաշխարային երևույթ, ինչպեսին է համայն հայոց կաթողիկոսը, ինքը պետք է ունենա պաշտպանության որոշակի աստիճան, և այս տեսակետից ասենք վերջին իրադարձություններն էլ մի զգալի չափով փաստորեն յուղ լցրեցին կրակի վրա, այսինքն եղան անգամ բռնարարքների փորձեր ասենք կաթողիկոսի դեմ, ինչից ելնելով ասենք թերևս անկախ որևէ բանից իշխանությունները պետք է ինչ-որ ռեակցիա տային, և ես համարում եմ, որ ասենք ամեն դեպքում այդտեղ մտածելու հարց կա, իսկ կարող ենք արդյոք մենք այդպիսի մեծ նշանակության համահայկական և համաշխարհային նշանակության եկեղեցին դնել այդպիսի, այսպես ասենք, էլեմենտար հարցականների տակ. Ես գտնում եմ, որ այստեղ մենք մտածելու բան ունենք, և թերևս կցանկանային նաև խոսել մյուս կողմի մասին գործի, որ ասենք իսկ ով էր նախաձեռնում այդ օրինագիծը, քաղաքական ուժեր, հա, քաղաքական ուժերը, որպես այդպեսին, որքան էլ նրանք հզոր ունեն Հայաստանում, նրանք չպետք է համայն հայոց կաթողիկոսի խնդիրը ասենք դարձնեն քաղաքական շահարկման առարկա. Անվիճելիորեն այստեղ ակնհայտ երևացող էր քաղաքական շահարկման տարրը ևս, ինչը ես որակում եմ որպես անթույլատրելի շռայլություն անգամ այն քաղաքական ուժի կողմից, որը համարում էր, որ ինքը թերևս այդ օրինագիծը անց կկացնի, և ապագա քաղաքական կոնյունկտուրայում թերևս կարող է հավակնել ասենք եկեղեցու սատարմանը հայոց համազգային կներեք հայոց եկեղեցու առաքելական, ինչը ես համարում եմ, որ ոչ մի դեպքում ճիշտ չի կարող լինել, որովհետև նախ սկսենք նրանից, որ հաշվարկը տարածիորեն իրեն չարդարացրեց և ըստ էության բացահայտեց մի ուրիշ քաղաքական երևույթ, որ նախորդող իշխանությունները շարունակում են ասենք գնալ ներքին քայքայման ճանապարով ըստ քվեարկության արդյունքների, և պետք է ասեմ, որ թերևս դա ոչ իրենց էր ձեռնտու, ոչ էլ որևէ կերպ ասենք այդ արկա խնդրի լուծմանը կարող էր նպաստել, այսինքն հայոց առաքելական եկեղեցին պետք է բարձր լինի կամայական քաղաքական շահարկումների դաշտից, նորից եմ կրկնում, որովհետև նա համահայկական առումով խաղում է բացառիկ դեր ազդեցության, միասնականացման, միասնականության, ընդհանրապես արժե համակարգի պահպանման և այլը. Կան իհարկե այստեղ բազմաթիվ խնդիրներ, չէի ցանկանա ասենք ներկայացնել դա որպես իդիլիական մի ասենք կառույց, որը խնդիրներ չունի. Խնդիրներ կան, այդ խնդիրները պետք է քննարկվեն, համազգային քննարկման պետք է դրվեն, բայց նորից եմ ասում, էլի այդ պոստուլատը այնուամենայնիվ պետք է յուրացնի ներկայիս իշխանությունը, որ այն ինչի շուրջը ծավալվում է ասենք այդ տարաբնույթ որոշ դեպքերում ոչ առողջ լարումն ու շիկացումը, ըստ էության շատ ավելի բարձր է, քան իրենք պատկերացնում են, և շատ ավելի էական նշանակություն ունի հայոց գոյության համար աշխարհով մեկ, քան թե մնացյալը, որոնք այժմ էական, այսպես ասած, անցումների խնդիր են, էլի կլինի այս իշխանությունը, կլինի ուրիշ իշխանություն, թե որ իշխանությունը, այնուամենայնիվ հայոց հարցերը մնում են համարյա թե անփոփոխ շահերի տեսակետից ևս, և դրանց մի մասի սպասարկումը ի վիճակի է իրականացնել միայն հայոց համազգային կառույցը, ինչպիսին է առաքելական եկեղեցին։ Սա պատճառն է, որ որոնք ասում են, որ կաթողիկոսը բոլորին է ժողովրդին ընդունել, չէ, հիմա այդ նույն տարբերակով թիկնազոր հսկայական ուներ ասենք Հռոմի պապը, բայց ասել, որ նրան աջան չկարողացավ վիրավորել հրազենից հենց Սուրբ Պետրոսի հրապարակում, դա այդպես չի, այնպես որ համանման շահեր, համանման ինչ որ մենք նշեցինք, էլի համազգային և համաշխարհային ինչ որ նշանակության, նրանք պետք է պաշտպանված լինեն, և այս տեսակետից ասենք այնպիսի անցումներ, ինչպիսին ասենք բռնությունը հրապարակավ կաթողիկոսին, դա մեր ազգային խայտառակություն է, և այստեղ հազար անգամ պետք է մտա, կապ չունի ով է կաթողիկոս, ես նույնիսկ եմ կրկնում, էլի այդտեղ
ինչպիսին է վերաբերմունքը այս կամ այն անձի, այս կամ այն քաղաքական ուժի, այս կամ այն ճնշումային խմբի, դա էական նշանակություն չունի։ Մենք նորից ու նորից կանգնում ենք մի կարևորագույն խնդրի առաջ, որ ես ցանկանայի մի անգամ էլ շեշտել, էլի մակրո մտածողության խնդիրը մեր իշխանության, ինչպես նախորդող, այնպես էլ ներկայիս ես իշքան տեսնում եմ, ասենք էական չի դիտվում։ Մակրո մտածողության բացակայությունը շատ լուրջ խնդիրների է միշտ հանգեցրել և հանգեցնում այսօր ևս։ Իսկ ինչ կասեք այն մասին, որ արդյոք միջադեպը իհարկե նախթան հանդիսացավ, ստիմուլ հանդիսացավ, որպեսզի այդ խնդիրը բարձրանա, բայց ես նորից եմ կրկնում, էլի ամեն տեսակի շահարկումները այդտեղ անթույլատրելի են, և երևի թե ճիշտ կլինի այս տեսակետից նշենք, որ այստեղ բոլորի հանդարտվելը և կոնկրետ հայոց առաքելական եկեղեցուն քաղաքական հորձանուտից դուրս դնելը հայ ժողովրդի շահերից է ելնում, նորից եմ կրկնում, համայն հայության շահերից է ելնում, որովհետև այն պատկերացումները, որ եկեղեցի մոտավորապես այնպիսի բան է, ինչպիսին է Հայաստանի իշխանությունը, որ կարող է ամեն ընտրության ժամանակ փոխվել, կամ այս կամ այն իշխանության դեպքում պետք է հայոց առաքելական եկեղեցին փոխվի, կներեք, դա այդ դեպքում պետք է ցույց տանք, թե որտեղ է դա դրական էֆեկտ տվել։ Եղել են այդպիսի դեպքեր, իշխանությունը թելադրել է, իշխանությունը գնացել է ճնշման, հասել է ինչ-որ, օրինակի համար Անգլիայում, էլի, հա, անգլիկան եկեղեցու գլուխը ստիպված եղավ հրաժարական տալ Քենթերբերի արքեպիսկոպոսը, բայց ասել, որ դա խիստ պոզիտիվ ինչ-որ մի բանով արտահայտվեց Անգլիայի հետագա ընթացքում, դրան հաջորդեց այդ Բրեքզիտը, էլի, որից որևէ կերպ չեն կարողանում դուրս գալ, որովհետև ստաբիլիզատորը որպես այդպիսին, այսինքն հասարակական հարաբերությունների են կայունացնողը, որը որպես անաչառ ձայն կարող էր հնչել, ըստ էության չհնչեց։ Եվ ունեցան են, ինչ որ ունեցան մինչև այսօր, խնդիրներ, որոնք ոչ լուծվում են, ոչ էլ կարող են լուծվել, համենայն դեպս տեսանելի ապագայում այդ խնդիրները չեն լուծվելու։ Իսկ եթե պատկերացնենք, որ դա պատահականություն չէ, էլի ես խնդրում եմ մի բան էլ էլի հիշենք, ընդհանրապես քրիստոնեության պատմության մեջ կարևորագույն խնդիրը այն է, որ քաղաքական իշխանությունը պետք է ունենա զսպումների և հակակշռի այնպիսի մի բալանս ներսում, այսպես ասենք հակակշիռ, ինչպիսին է եկեղեցին։ Ինչը օրինակի համար ասենք իսլամական համակարգում չկա, և բազմաթիվ փորձությունների ծանրագույն հետևանքների է բերել մակրո հաշվարկի տեսակետից իսլամական աշխարհը գիտական զարգացումներից մի զգալի չափով դուրս է դրել։